Համատեղիկ օգտակարն ու հաճելին այցելելով Sherman Oaks-ի մոլում գտնվող Չես գեղեցկության սրա։ Այստեղ ձեզ կսպասարկեն ոչ միայն որակով, այլև շատ արագ, 3-ը 1-ում, վարսարդարումը, մանիկյուրը և պետիկյուրը միաժամանակ։ Սպասարկումը կատարվում է միմիայն իտալական բարձորակ խնամքի միջոցներով։ Ձեզ կդիմավորեն մեր հայախոս աշխատակիցները։ Գները մատչելի են։ Շոփինգ և խնամք, ահա այն ամենն, ինչ անհրաժեշտ է երջանկանալու համար։ Կարող եք օգտվել նաև դեմքի և մարմնի խնամքի սպասարկումից։ Չես, գեղեցկացեք խնայելով ձեր ժամանակը։